մարզպետանի ժամն է, բարև ձեզ։ Անցնող շաբաթ օրը մարզպետ Արթուր Ալբանդյանը հաղթահարում էր մարզերի համաչափ զարգացման ծրագրի 4-րդ փուլի շինարական աշխատանքները մարզի համայնքներում ընդհատվել են եղանակային անբարին պաշտպանների հետևանքով։ Սակայն նկատի ունենալով աղթալայի տակ կլիման, այստեղ աշխատանքները շարունակվում են։ Մարզպետը բնակիչների հետ քննարկել է իրականացվող ու հետագա իրականացվելիք ծրագրերը։ Արթուր Ալբանդյանը եղել է նաև Հալվի գյուղում, պատմում է Մերի Կոլոլյանը։ Լոռու մարզպետն Աղթալա քաղաքում է, որտեղ հանդիպում է 11-րդ բազմաբնակարան շենքի բնակիչների հետ։ Պետական բյուջեից մարզին հատկացված միջոցներով իրականություն դարձած այս շենքի տանիքի նորոգումը ճիշտ ժամանակին էր, ասում է շենքի բնակիչ Էդիկ Կարապետյանը։ Վերջին հարկի բնակարանները արդեն անձրևաջրեր էին լցվում, խնդիրներ ստեղծում շենքում։ Շատ գոհ ենք աշխատողներից, ֆինանսավորողներից շատ գոհ ենք, շնորհակալություն իհարկե, լավ բաներ արվում են։ Վերջին տարիներին Աղթալա քաղաքում պետական միջոցներով 15 բազմաբնակարան շենքի տանիք է վերանորոգվել, 2 տանիք նորոգվել է համայնքի միջոցներով, եւս 12 բազմաբնակարան հերթում է, իսկ Լոռու մարզպետը խոստանում է, որ հրատապ ծրագրերի 2 փուլերի ընթացքում, այսինքն մինչև 2014 թվականի վերջը, Աղթալա քաղաքում բազմաբնակարան շենքերի տանիքների խնդիրը լուծված կլինի։ Գիտակցելով, որ բնակչությունը այս պահին չունի այն ֆինանսական հնարավորությունը, որ վերանորոգի շենքի ամբողջ տանիքը, այս պարագայում պետական բյուջեն օգնության է հասնում եւ սրանք այն խնդիրներն են, որ մտել են նախագահի ծրագրերի մեջ եւ աստիճանաբար այդ ծրագրերը իրականություն է դառնում։ Մինչ բնակֆոնդի խնդրի ամբողջական լուծումը Աղթալան արդեն նոր բուժհաստատություն կունենա։ Շինարական աշխատանքներին տեղում ցանոթանում է մարզպետը։ Աղթալայի առողջության կենտրոնը շահագործման կհանձնվի հուլիսին։ Շինարարության համար պետական բյուջեից հատկացվել է շուրջ 60 միլիոն դրամ, 5% չափով էլ ներդրում կունենա համայնքը։ Այժմ կառուցվում են շենքի հիմքեր, Աշխեքն ասում է, որ եղանակային պայմաններն առայժմ թույլ են տալիս շինարական աշխատանքներ իրականացնել։ Մեկ հարկանի բավականին գեղեցիկ շինություն է, 180 քառակուսի մետր օգտագործման ակերեսով, բոլոր հարմարություններով, վրիշների համար սենյակները, նույնիսկ լաբորատորիա։ 2014 թվականին մարզի համայնքներում անմխիթար պայմաններում առողջապահական հիմնարկներ չեն լինի։ Այս տարի մենք կավարտենք Աղթալայի բուժկետը, մենք կավարտենք ամբողջությամբ Ալավերդու հիվանդանոցը, մենք սկսել ենք արդեն Վանաձորի բժշկական կենտրոնի կառուցումը, որը 12 միլիոն դոլարի ընդհանուր ծրագիր է իր բուժ սարքավորումներով եւ գույքով, այն ամբողջությամբ կավարտվի 2015 թվականին, ընթացքի մեջ է նաեւ Սպիտակի հիվանդանոցի անորոգման աշխատանքները, կան նաև գյուղական համայնքներ, որտեղ ամբուլատորիաների վրա նույնպես աշխատանքներ են իրականացվում։ Մարտ ամսից մարզում մեծ թափով վերսկսվելու են 4-րդ փուլի շինարական աշխատանքները, որին էլ կհաջորդեն մարզերի համաչափ զարգացման ծրագրի արդեն 5-րդ փուլի շինարական աշխատանքները։ Մարզպետը եղավ նաև Հակվի գյուղում, այստեղ էլ պետական միջոցներից նախատեսվում է 35 միլիոն դրամ հատկացնել համայնքային կենտրոնի կառուցման համար։ Հակվու ակումբի շենքը կառուցվել է 1937 թվականին, երկրաժարից հետո դարձել վթարային ու արդեն երկար տարիներ անօգտագործելի է, գյուղապետարանն էլ տեղակայված է գրադարանում։ Ակումբի վերանորոգման հարցով Հակվու գյուղապետը տարիներ շարունակ դիմել է տարբեր պաշտոնյաների, ի վերջո մարզպետ Արթուր Նապանդյանը խոստացավ լուծել այս հարցը։ Բայց պետք է շնորհակալություն հայտնեմ մեր նոր մարզպետին, որ ինքը աջակցեց եւ խոստացավ, որ 2013 թվականին անպայման կֆինանսավոր եւ կխառուցենք համայնքային կենտրոնը։ Գյուղի հաջորդ գլխավոր խնդիրը Հայկ Ասարմալյանը համարում է խմելու եւ ոռոգման ջրի հարցը։ Մերի Կոլոլյան, Արման Տիտանյան, Մարզպետարանի ժամ։ 2013 թվականի տարեսկզբից մարզի համայնքների մեծ մասում սեփական եկամուտների հավաքագրման ավելի լուրջ են վերաբերվել։ Դրա ապացույցն այն է, որ հունվարի արդյունքներով հավաքագրման պլանը կատարվել է 105.7%-ով, նախորդ տարվա նկատմամբ ապահովելով 127.8% աճ։ Բացարձակ թվերով նախորդ տարվանից համայնքներում շուրջ 32 միլիոն դրամ ավելի եկամուտ է հավաքագրվել, գույքահարկի պլանը ևս կատարվել է։ Առաջին անգամ նույնիսկ որոշակի դրական տեղաշարժ է եղել նաև հողի հարկի մասով։ Տեղական թուրքերի ու գույքի վարձակալության մասով ևս գոհացնող արդյունքներ կան, միակ խնդիրը պետական թուրքի գծով է։ Պլանը կատարվել է ընդամենը 78.8%-ով, նախորդ տարվա նկատմամբ աճ չի ապահովել միայն շուրջ 2 տասնյակ համայնք։ Այդ համայնքներում սեփական եկամուտների հավաքագրում բարելավելու փոխարեն նվազեցրել են։
նաև այն համակները պետք է ստապվեն, որոնք մեկնարկը 13 թվականի համար լավ չի կատարվել և պլանային և նախորդ տարվա նկատմամբ, որ միանգամից դուրս գան այն մակարդակը, որը կարողանան հետագայում ապահովել։ Իհարկե, այստեղ կարևոր նաև լծակ է, անցյալ տարի էլ այդ լծակը կար, հիմա էլ, որ կառավարության կողմից սահմանված է նիշ, որ համայնքները պետք է ունենան առնվազն 90% եկամուտ, որպեսզի նրանց մոտ հրատապ ծրագրերով իրականացվի այս կամ այն կապիտալ ծրագիրը։ Դա ևս համայնքներին ստիպում է, կամ որ անպայման ամեն ինչ անեն, որ այդ ծրագրերի մեջ մտնեն։ Եթերում Մարզպետանի ժամն է։ 2013 թվականի հունվարի 1-ից ուժի մեջ մտավ եկամտային հարկի մասին նոր օրենքը, որը փոփոխությունների է ենթարկել հարկային հաշվետվություններ ներկայացնելու նախկին կարգը։ Այսուհետ նախկին երկու եկամտահարկի և պարտադիր սոցվճարների գծով հաշվետվություններ կազմելու փոխարեն, այսուհետ ներկայացվելու է մեկ հաշվետվություն եկամտային հարկի վերաբերյալ, ընդ որում պարտադիր միայն էլեկտրոնային տարբերակով։ Գործընթացի հետ կապված բոլոր կազմակերպությունների ղեկավարներից կամ հաշվապահներից պահանջվում է ձեռք բերել նույնականացման քարտեր, որոնց վրա հետագայում պետք է դրվեն նաև էլեկտրոնային ստորագրությունները։ Քարտից բացի հարկատունները պետք է ունենան նաև ID reader նույնականացման քարտը կարդացող սարքը։ Կառավարության որոշմամբ համայնքային ենթակայության կազմակերպությունների համար սարքերի բաշխումը կատարում է Լոռու մարզպետարանը անվճար։ Դրա համար պարզապես պետք է այցելել ֆինանսատնտեսագիտական բաժին։ Մեզ մոտ կարող են գալ ամեն օր առավոտյան ժամը 9-ից մինչև 6-ը, ընդմիջման ժամերը բացի, և մենք սարքը դրամադրում ենք, երբ որ կգան իրանք, ուղղակի այստեղ մի խնդիր կա, քանի որ գրանցման հայտերը պիտի ներկայացնեն և եկամտային հարկի հաշվետվությունը նույնպես պիտի ներկայացնեն մինչև փետրվարի 20-ը, ուրեմն պիտի իրենք ավելի շուտ գան, այդ սարքերը ստանան, որ կարողանան դրանով էլեկտրոնային ստորագրությունները գնել։ Սակայն դեռևս լուծված չէ մասնավոր ընկերությունների կողմից ID reader-ների ձեռքբերման խնդիրը։ Վանաձորում կայացած խորհրդակցության ժամանակ ձեռնարկատիրությամբ զբաղվող ընկերությունների ներկայացուցիչներին ասվել է, որ կարող են այն ձեռքբերել Էկոնոմիկայի նախարարության ՓՄԾ մարզային ստորաբաժանումներից։ Սակայն Լոռու մարզային ստորաբաժանման հեռախոսահամարը զանգահարողների համար անհասանելի է, իսկ օրենքով սահմանված վերջնաժամկետը մոտենում է։ Բանակի մասին. Եթե խաղաղություն ես ուզում, ուրեմն պատրաստվիր պատերազմի, թեևավոր այս խոսքը բնորոշ է անհանգիստ հարևաններ ունեցող պետությունների, այդ թվում նաև Հայաստանի համար։ Զինադադարի պարագայում երկրի զինված ուժերի մարդունակության պահպանման տարբերակներից մեկը մարտական պատրաստության ուղղված տարաբնույթ միջոցառումների անցկացումն է։ Երկրի պաշտպանական գերատեսչության պատրաստության պլանի համաձայն անցկացվեցին 3-րդ բանակային զորամիավորման հրամանատարական հավաքներ զորամասերի հրամանատարների ու նրանց տեղակալների հետ, որը ղեկավարում է 3-րդ բանակային զորամիավորման հրամանատար գնդապետ Օնիկ Կասպարյանը։ Նպատակը հրամանների վերաբերյալ որոշումներ ընդունելու, քարտեզների հետ տարվող աշխատանքների, զեկույցներ կազմելու վերաբերյալ հմտությունների ձեռքբերումն ու զարգացումներն էին։ Սրանք նաև հետագայում կնպաստեն տեղանքում ճիշտ կողնորոշման ու ճշգրտումների գործնական պարապմունքների հստակ անցկացմանը, հրամանատարների կողմից գրակային համազարգերը կառավարելու հմտությունների զարգացմանը։ Գրակի կառավարման ժամանակ գործնական հրամանատարները դիտարկում են մարտի դաշտը, հայտնաբերում հակառակորդին, ընդունում որոշում հակառակորդի ոչնչացման համար ստորաբաժանումներին հրամաններ տալու և հրահանգավորելու վերաբերյալ։ Գործնական նմանատիպ պարապմունքների անցկացումը հրամանատարների տեսական գիտելիքների մեթոդական պատրաստության մակարդակի բարձրացման նպատակն ունի, նաև կատարելագործել հրամանատարների հմտությունները, կարողություններն ու ունակությունները։ Երրորդ բանակային զորամիավորման հրամանատար գնդապետ Օնիկ Գասպարյանը գոհ էր ստացված արդյունքներից, իսկ մասնակից զինվորականները բարձր գնահատեցին նման հավաքների անցկացումը։ Շարունակում ենք թողարկումը։ Լոռու գյուղատնտեսական աջակցության մարզային կենտրոնը գործում է 1998 թվականից։ Համագործակցելով Մարզպետանի գյուղերում գործող կենտրոնների և արտասահմանյան կազմակերպությունների հետ, այն նպատակ ունի ագրոպարենային համակարգի տնտեսավարողների հետ մասնագիտական խորհրդատվության, գիտական, տեղեկատվական, մարքեթինգային ծառայություններ մատուցել, իրականացնել գյուղատնտեսության ոլորտում համաշխարհային փորձի նոր տեխնոլոգիաների ներդրում։ Տարեց տարի կենտրոնը լավ արդյունքներ է գրանցում։ Այս տարվա աշխատանքներից ևս կենտրոնի տնօրեն Մանվել Գրիգորյանը գոհ է։ Այսօր դեռևս գյուղատնտեսական աշխատանքները այն թափով չեն ընթանում, ճիշտ է, մսուրացման շրջանա, ցինի շրջանա, Լոռու գամքը առաջերտին իրականացնում է խորհրդատվական աշխատանքներ։ Աշխատանքներն իրականացվում են մարզի բոլոր տարածաշրջաններում, նախորոք կազմած տարեկան աշխատանքային պլանով, որը հաստատվում է գյուղնախարարության համապատասխան վարչության կողմից։ Ֆերմերների հետ միակ խնդիրն այն է, որ այսօր գյուղացին անվճար ունակ է։
Սկզբում համագործակցել են USAID-ի եւ Համաշխարհային բանկի հետ, որոշ ժամանակ անց սակայն ֆինանսավորման միջոցները կրճատվել են եւ այժմ ֆինանսավորումն ապահովվում է պետական միջոցներով։ 6%-ն էլ կենտրոնն է ապահովում հրատարակվող բազում թերթի վաճառքից ու խորհրդատվական որոշ վճարումներից գոյացած գումարով։ Ամեն ինչ անում ենք, որ գյուղացին իրեն միայնակ չզգա, ասում է Մանվել Գրիգորյանը։ Շատ ծրագրեր կան, որ վարարտանյութի դրամադրման 6000 դրամով, վարելանյութի դրամադրումը 350 դրամ, դա շատ մեծ աջակցություն է եւ տեղում առանց ավելնորդ վճարումների հատկացումա գյուղացու ծերմացու հատկացում։ Հիմնություններ կան, որոնք որ ընդգրկված են պետ պատվերի տակ, նույնի նորից ընդգրկվում է հաշվի ունենալով նաև գյուղացական տնտեսությունների անվճարունակ։ 33410 գյուղացիական տնտեսությանը սպասարկում են ընդամենը 13 աշխատակից, որոնց թիվն ըստ Մանվել Գրիգորյանի շատ քիչ է։ Եթե համապատասխան միջոցներ լինեն, աշխատողների թվի ավելացում էլ կլինի, ինչն էլ գյուղատնտեսական աջակցության մարզային կենտրոնի կողմից կխթանի մասնագիտական խորհրդատվական նյութերի առավել տարածմանը, կստեղծի յուրատեսակ երկխոսություն գյուղարտադրողների հետ։ Կրթական նորություններ։ Փետրվարի 5-ից 8-ը անցկացվեց դպրոցական առարկայական օլիմպիադայի տարածքային փուլը։ Աշակերտներ կային մարզի բոլոր կրթօջախներից։ Դպրոցական փուլը հաղթահարած մասնակիցների թիվն այս տարի մոտ 500 էր։ Օլիմպիադան անցկացվել է մարզ կենտրոնի 3 և տարածաշրջանային կենտրոնների 1-ական դպրոցներում։ Ներառված էին դպրոցական բնագիտական և հասարակագիտական բոլոր առարկաները։ Աշակերտները հատկապես մեծ ակտիվություն են ցուցաբերել բնագիտական առարկաներից։ Այս փուլը հաղթահարած աշակերտները հանրապետական փուլի մասնակցության իրավունք են ստանում Ալավերդու համար 1 և 2 դպրոցներում մեկնարկած առարկայական օլիմպիադայի տարածաշրջանային փուլին մասնակցում են դպրոցական փուլի հաջողությամբ անցած աշակերտները։ Առաջին օրը օլիմպիադան անցկացվեց հայոց լեզու, հայոց եկեղեցու պատմություն և ֆիզիկա առարկաներից։ Հայոց եկեղեցու պատմություն առարկայի օլիմպիադային 40 աշակերտ է մասնակցում։ Այս առարկայից օլիմպիադա անցկացվում է արդեն 3-րդ տարին։ Նախորդ տարիների համեմատ մասնակիցների թիվն այս տարի ավելացել է։ Հանձնաժողովի նախագահն ասում է, որ այս առարկայի հանդեպ հետաքրքրությունը մեծ է։ Աշակերտները հաճույքով են ուսումնասիրում Աստվածաշունչ, կաթողիկոսների գործունեությունն ու եկեղեցական տոներն ու ծեսերը։ Առաջադրանքը տեստային է, սակայն կա նաև ազատ շարադրանք։ Հայոց լեզվի օլիմպիադային մասնակցում է 9-ից 12-րդ դասարանների 50 աշակերտ։ Հայոց լեզվից սովորաբար ամենամեծ թվով աշակերտներն են մասնակցում։ Լեզվական տարբեր առաջադրանքներից բացի երեխաները պետք է նաև շարադրություն գրեն։ Ասում են, այս տարի առաջադրանքն ավելի հեշտ է, հիմնականում ծրագրային նյութեր են։ Հետաքրքրությունը մեծ է նաև նախնական զինվորական պատրաստություն առարկայի հանդեպ, ասում է հանձնաժողովի նախագահը։ Մասնակցում են 8-ից 11-րդ դասարանների աշակերտներ, ընդհանուր թվով 45 աշակերտ։ Ընդ որում մասնակիցների մեջ տղաները գերակշռող դեր չունեն, առարկայի հանդեպ մեծ հետաքրքրություն են դրսևորում նաև աղջիկները։ Ընդամենը 2 ավագ դպրոց կա ու դպրոցներից ընտրել ուղարկել են քիչ աշակերտներ, և ճիշտ է նաև դա, որովհետև այդքան մեծ թիվն էլ կարևոր այստեղ քանակը չէ, որակն է։ Նորմալ է, շատ չի բարդ, կաշխատեմ գրեմ դպրոցական ծրագրին համապատասխանումը։ Թողարկման այս հատվածում համայնքային նորություններ են, ասել է թե գյուղի ու գյուղատնտեսական խնդիրներ։ Նախորդ տարի մարգահովիտի հողագործները համարում են աննախադեպ բերքի տարի և նշում, որ առատ բերքի պատճառով ստացված բերքը իրացրել են չափազանց մատչելի գնով և դժգոհում են, թե հողագործությունը եկամտաբեր չէ։ Հատկապես կարտոֆիլի բերքն այս տարի մարգահովիտում շատ է եղել։ Միայն թե Շիրակի մարզից կարտոֆիլ ներկրողների ու վերավաճառողների պատճառով մարգահովիտում ու հարևան գյուղերում կարտոֆիլի գինը նվազել է մինչև 50 դրամի, ասում է Վարդան Պողոսյանը։ Ամեն օր մեր գյուղը բերում են 50 դրամով կարտոշկա են ծախ։ Են էլ չի ծախվում, շատ են ունեցել, ճանում է։ Եթե ծախվի 70-80 էլ մենք ենք ասում։ Այս տարի կարտոֆիլն ավելի պակաս քանակով կցանեն։ Վարուցանող տեխնիկայի պակասը գյուղում զգալի է, իսկ ահավորոգման ջրի կարիք մարգահովիտի հողատարածքները չունեն։ Հացահատիկի ցանքս էլ մարգահովիտում գրեթե չեն կատարում։ Մենակ ստի ջրից ենք հարուստ, մինը կարտոֆիլից, էլ ուրիշ ոչ մի բան չկա։ Մարգահովիտի նախկին պետական տնտեսության դաշտավարական բրիգադի 25 տարվա բրիգադիր գյուղատնտես Հունաստան Խաչատրյանն այս տարի 1 հեկտար վարելահողից 40 հեկտար կարտոֆիլ է ստացել։ Բրիգադիր աշխատելու տարիներին Հունաստանը մարգահովիտի անունը միշտ էլ բարձր է պահել։ Մոսկվայում տեղի ունեցած համամիութենական ցուցահանդեսի ընթացքում 1988 թվականին շրջանում ամենաբարձր բերքատվությունն ապահովելու համար նույնիսկ Ժիգուլի Մագնիշի ավտոմեքենա է ստացել։ Իմ բրիգադայի 35 հեկտար կարտոֆիլի միջին բերքը
170 ցենտ է կազմել։ Այժմ Հունաստանն ու իր ընտանիքի անդամները զբաղվում են նաև սերմնարտադրությամբ։ Պարտանյութի փոխարեն գյուղատնտեսն օգտագործում է գոմաղ, իսկ սերմա ցունցանելուց առաջ նրա մառանում հատուկ մշակում է անցնում։ Սա էլ է բերքիսանալու գյուղատնտեսի գաղտնիքը։ Տնկումից մի 15 օր հետո արդեն կարտոֆիլը երևում է։ Եվ հենց որ թփակալում է, թփակալումից հետո անմիջապես կատարում ենք առաջ մշակություն, խրեցում բուգլից։ Հունաստանն ասում է, որ Մարգահովիտում ու շրջակա գյուղերում խոնավության պայմանավորված ֆիտոֆտորա հիվանդությամբ մեծ է վարակման հավանականությունը։ Ով աշխատի կա ու իր արտադրանքից օգտվի, կարևոր դենա աշխատասիրություն ունենա, կարևոր դենա մասնակցություն ունենան մարդ, որ սիրի հողը, ինչ աշխատի, ինչ էլ արտադրի, արդյունքի կհասնի։ Հիմա նկուղում տեսակավորված ու պարկավորված 4 տեսակի կարտովիլի սերմացում պատրաստ է դաշտ տեղափոխելուն, իսկ Հունաստանն անհամբեր սպասում է գարնանացանին, որ վերջ դնի ձմռան անգործությանն ու ձանձրույթին։ Մերիկոլոլյան, Արման Տիտանյան, Մարտպետարանի ժամ։ Գուգարկյուղում հողագործությամբ գրեթե չեն զբաղվում, մարդկանց եկամտի հիմնական աղբյուրն անասնապահությունն է։ Գուգարկում այժմ գրանցված է շուրջ 7000 բնակիչ, գյուղապետարանի բյուջեն նախորդ տարի կազմել է 107 միլիոն դրամ, իսկ սեփական եկամուտների հավաքագրումը գյուղում 97% է։ Քաղաքին մոտ լինելը նպաստում է գուգարկում արտադրված մսի և կաթնամթերքի արագ իրացմանը։ Դաշիր քաղաքի մի քանի արտադրամասերից ամեն օր կաթ հավաքող մեքենաներ են գալիս գուգարկ ու իրացման խնդիր չի լինում։ Ոչ բոլորն են հանձնում, բայց իրացման կետեր կա, մյուսներն էլ քաղաքում պայմանավորված կետեր ունեն, տանում են վաճառում, հանձնում են խանութներին։ Գուգարկյուղը գրեթե 90%-ով ապահոված է խմելու ջրով, գազիֆիկացված է, առաջիկայում այստեղ նախատեսվում է բուժկետ կառուցել։ Գյուղն ունի մանկապարտեզ, որը սակայն գործում է դպրոցի առաջին հարկում։ Այժմ մանկապարտեզ 50 երեխա է հաճախում, իսկ եթե առանձին շենք լիներ ու պայմաններ, ևս 50 երեխաներ, ովքեր Վանաձորի մանկապարտեզներ են հաճախում, կմնային գյուղում։ Մանկապարտեզը գործում է, բայց թիվ երկրորդ դպրոցի մասնաշենքն։ Մասպետը խոսք է տվել, որ այս տարի այդ հարցը կլուծի։ Համայնքի միջոցներով նախորդ տարի վերանորոգվել է մարզադպրոցի հատակը, պետական միջոցներով երկու բազմաբնակարան շենքի տանիքը նորոգվել։ Գյուղի վարչական տարածքը շուրջ 2100 հեկտար է, որից 315-ը վարելահող է, 440 հեկտարը խոթարք, 790 հեկտարը արոտավայր։ Օգտագործվող հողերի քանակը քիչ է, ասում է Գուգարկի հողաշինարարը։ Տեխնիկա չունենք, ձեռքով այսօր ոտքով մշակել, այսօր նպատակը հարմար չի, հողը մասնատված է, այսինքն փոքր հողաբաժիններով սեփականը շնորված։ Նախորդ տարի խոտի բարձրկին անհետևանք չի մնացել, գյուղում շատերը կրճատեն են անասնագլխականակը, մտածելով, որ միջև գարուն անասուններին կերակրել չեն կարողանա։ Անասնապահությունը դժվար է, անձամբ ինձ ունեցել եմ 4 կով խոշոր գլուխ, հիմա ունեմ 2 հատ, քանի որ հնարավորություն չկար առնելու։ Այս տարի 1 կիլոգրամ խոտը գուգարկում գնել են 80 դրամով, իսկ մի քանի տարի առաջ 1 կիլոգրամ խոտի վաճառքի գինը 30 դրամ էր, ասում են գյուղացիները։ Մերիկոլոլյան, Արման Տիտանյան, Մարսպետարանի ժամ։ Շարունակում ենք թողարկումը և այս ժամին համայնքային նորությունները մեկ տեսաշարով։ Ուրբանկային զարգացման հիմնադրամը Բերդ քաղաքում իրականացնում է աղբահանության կառավարման բարելավման ուղղված ծրագիր, որի մեջ ներառվում է նաև լիցենզավորված աղբավայրի կառուցումը։ Փորձի փոխանակման նպատակով այս շաբաթ Ալավերդու քաղաքապետարանում էին Տավուշի մարզի Բերդ քաղաքի համայնքապետարանի ճարտարապետը, կոմունալ տնտեսության ղեկավարը, Ուրբանկային զարգացման հիմնադրամի ներկայացուցիչները։ Բացի այդ, կազմակերպությունում նախատեսում են Բերդում նաև աղբի վերամշակում իրականացել և խոսքը վերաբերում է ոչ միայն պլաստիկ շշերին, այլ նաև կենցաղային աղբի ու հատկապես օրգանական աղբին։ Քանի որ տարածաշրջանում միակ լիցենզավորված աղբավայրն ունի Ալավերդի համայնքը, ապա Բերդի ներկայացուցիչները եկել էին Ալավերդի աղբավայրի կառուցման հետ կապված տեղեկություններ ստանալու։ Հանդիպման ընթացքում Մարտավազ Զարուսյանը նշեց, որ լիցենզավորված աղբավայրի կառուցման համար 150 միլիոն գումար է ներդրվել, միայն նախագծանը հաշվային արժեքը կազմել է 10 միլիոն դրամ։ Աղբավայրի կառուցման ծրագրերն իրականացել են դեռևս 4-5 տարի առաջ ներկայիս Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը ջանքեր և հետևողական աշխատանքի արդյունքում։ Աղբավայրի կառուցման համար պետական միջոցներից ներդրվել է 65 միլիոն դրամ։ Մնացած գումարը հատկացվել է համայնքի բնապահպանական սուբվենցիաների հաշվին։ Մեր օրենսդրությունը պահանջներ ունի շատ խիստ ցանկացած աղբավայրի նկատմամբ։ Եվ այդ պատճառով, որպեսզի մեր Բերդի գործընկերները այդ ճանապարհը, որ արդեն Ալավերդիում անցել են դժվարություններով, մի փոքր ավելի կարճացնենք այդ ճանապարհը և հեշտացնենք, մենք որոշեցինք նրանց բերել Ալավերդի, որպեսզի ոչ միայն տեսնեն այդ աղբավայրը իրենց աչքով, այլ նաև այստեղ այդ իրականացնողներից տեղեկանան նրբություններին, գործընթացի նրբություններին։
Գուգարքի տարածաշրջանի Մարգահովիտ գյուղի գրադարանն ունի 120 000 կտոր գրականություն, շուրջ 15 տարի գրադարանը չէր համալրվում։ Վերջին տարիներին գրադարանի աշխատակիցները ֆոնդը մաքրել են արդիականությունը կորցրած գրականությունից և գրադարանում գրքերի թիվը բավականին նվազեց։ Սակայն վերջին 2 տարում գրադարանը համալրվում է գրականությամբ, ինչպես գյուղապետարանի և մարզային գրադարանի կողմից, այնպես էլ համագյուղացիների նվիրատվությունների միջոցով, ասում են Մարգահովիտի գրադարանի աշխատակիցները։ Միջազգային կազմակերպությունների հետ իրականացրած ծրագրերով վերջերս գրադարանում նաև ժամանակակից արտասահմանյան գրականություն են ձեռք բերել։ Հիմա գրադարանը տարեկան մինչև 450 ընթերցող է ունենում։ Գրադարանի ընթերցողները հիմնականում թոշակառուներ են, ուսանողներ և դպրոցականներ։ Մարգահովիտի գրադարանի վարիչ Սեդա Գոծիկյանը հույս ունի, որ գրադարանում ընթերցողների թիվը կրկին կավելանա, քանի որ գյուղում շատ ընթերցասերներ համակարգչից ցանցրացել են ու կրկին շրջվել են դեպի գիրքը։ Եվ ինչն է ուրախալին, երբ որ փոքրերն են գալիս գրադարան, ես դա մեր հաջողությունն եմ համարում, որովհետև եթե փոքրը չի կարդում, փոքր հասակում չի կարդում, եթե նա չի կարդում Թումանյանի հեքիաթները, եթե նա չի կարդում առակները, նա հետո դա չի կարդալու ու կորցնում է։ Դրա համար մենք շատ ենք ուրախանում հիմնականում մեր մանուկ ընթերցողների հետ աշխատելով, դե իսկ մյուսները գալիս են ըստ պահանջի։ Մարզի ամենախոշոր հարկատու ACP-ի ընկերությունն ամեն տարի բնապահպանական տուգանքներ է վճարում պետական բյուջեից, որից գալի միջոցները մասնավորվում են նաև Հալավերդի քաղաքին և շրջակա Աքուրի, Օձուն, Հագվի, Հաղպատ գյուղերին։ 2013 թվականի բնապահպանական ծրագրերը հաստատվել են դեռևս 2012-ին և արդեն իսկ իրականացվում են։ Իսկ 2014 թվականին բնապահպանական սուբվենցիաներից Հալավերդի քաղաքը կստանա շուրջ 120 միլիոն դրամ, որի 70% ինչպես նախորդ տարիներին ուղղվել է բնապահպանական, իսկ 30% առողջապահական ծրագրերի իրականացմանը։ 2011 և 12 թվականներին Հալավերդի քաղաքի բնապահպանական հատկացումների բնապահպանական մասն ամբողջությամբ ուղղված Հալավերդու կոշտ կենցաղային լիցենզավորված աղբավայրի կառուցմանը։ Իսկ 2014 թվականի բնապահպանական մասի միջոցներից Հալավերդու քաղաքապետարանը նախատեսել են աղբավայրի շահգործման և կոմունալ տնտեսության համար անհրաժեշտ տեխնիկական միջոցների ձեռք բերում, արհեստական կանաչ խոտածածկով ևս 2 խաղահրապարակների կառուցում, աղբարկղերի ձեռք բերում։ Բնապահպանական սուբվենցիաների առողջապահական մասը հաջորդ տարի ևս ուղղվելու է մանկապարտեզների երեխաներին, հղիներին ու պալարախտով հիվանդներին վիտամիներով հարուստ ծննդամթերքի տրամադրելուն, համարային ճամբարներ և առողջարանների ուղեկների ձեռքբերմանը։ Հաջորդ տարի Հալավերդու բժշկական կենտրոնում համայնքային պատվերի շրջանակում անցկացվելու է նաև կանանց կրծքագեղձի մամոգրաֆիա և տղամարդկանց շագանակագեղձի սոնոգրաֆիա։ Հալավերդու քաղաքապետարանում գործող բնապահպանական հանձնաժողովը պարբերաբար նիստեր է գումարում, որտեղ քննարկվում են բնապահպանական միջոցների օգտագործման ոլորտները։ Եթերում Մարսպետանի ժամն է, շարունակում ենք թողարկումը և կրկին կրթական խնդիրներ։ Սպիտակի թիվ 1 հատուկ դպրոցը հիմնադրվել է 90-ական թվականներին, սաների երկրաշարժի հետևանքով երկկողմանի ծնողազուրկ, ինչպես նաև սոցիալապես անապահով հաշմանդամ դարձած երեխաներ էին, ովքեր հատուկ խնամքի կարիք ունեին։ Սպիտակի թիվ 1 հատուկ դպրոցը հիմնադրվեց 90-ական թվականներին, սաները երկրաշարժի հետևանքով երկկողմանի ծնողազուրկ, ինչպես նաև սոցիալապես անապահով հաշմանդամ դարձած երեխաներն էին, ովքեր հատուկ խնամքի կարիք ունեին։ Հետագայում դպրոցն ավելի շատ մասնագիտացավ որպես մտավոր թերզարգացած երեխաների դպրոց։ Այժմ այդ հաստատությունը հաճախում 6-ից 20 տարեկան շուրջ 132 երեխա, որոնցից 60-ը մնում է այնտեղ շուրջ օրյա, որպես գիշերօթիկ դպրոց։ Այն նաև տնակային ավան դպրոց է կոչվում։ Սպասարկում է Սպիտակի տարածաշրջանը, որի մեջ մտնում են Սպիտակ քաղաքն ու 20 գյուղ։ Հատուկ մանկավարժներ, հոգեբան, սոցիոլոգ, լոգոպեդ է աշխատում։ Ուշադիր են, հետևողական են, ունեն համապատասխան կրթություն, բացի այդ ամենից լավ մանկավարժներ են, ունեն շատ հետաքրքիր հոգեբանություն, որ հասկանում են նմանատիպ երեխաների բազմաբնույթ խնդիրները և նրանց հետ տանում են համակողմանի աշխատանք։ Անցնում են հանրակրթական ծրագրով նախատեսված բոլոր առարկաները, անհրաժեշտության դեպքում ամեն երեխայի հետ տարվում է անհատական աշխատանք։ Մենք երեխաներ ունենք, որ բառ անգամ խոսել չեն իմացել, շատ լավ խոսում են, շփվում են, կարդում են, գրում են, շատ նպատակահարմար է նման դպրոցներում խնդիրներ ունեցող երեխանը ունենա նման դպրոցներում հնարավորություն ունենա սովորի։ Ամերիկայի հաշմանդամ երեխաների Սուրբ Ծնունդ բարեգործական կազմակերպության շնորհիվ դպրոցում մարզադահլիճ կառուցվեց, 2 լողասենյակ, ինչպես նաև ննջարան։ Այդուհանդերձ դպրոցը բազմաթիվ խնդիրներ ունի, ամենաառաջնայինը ջեռուցման հարցն է։ Ջեռուցման համակարգերը դեռ իտալացիների կառուցման ժամանակ են տեղադրված և որոնք արդեն դժվար են տակացնում։ Ննջարանների պակաս էլ կա, բարվոք վիճակում չէ նաև աշխատանքի ուսուցման դասասենյակը։ Ինչպես տեսակ միջանցներում բոլորովին ջեռուցում չկա, լողաս դասասենյակներում չենք վարում, գիշերային ժամերին ենք վարում, իսկ եթե հարմար լինի ջեռուցումը, նորմալ կարգավորվի, շատ լավ կլինի։
շատ լավ է, ես ստեղ լավ սնվում եմ, ստեղ դասատուները շատ լավն են, առաջին դասարանից ես մինչև 5-րդ դասարան եմ սովորում։ Ես մնալու ժամանակ շատ ինձ լավ եմ զգում, որ մեր նոր հեռուստացույցով մենք կինոներ ենք նայում, մուլտեր ենք նայում, եւ շատ հետաքրքիր է։ Ես սովորում եմ 5-րդ դասարանում, իմ ընկերներից շատ գոհ եմ, դասատուներից էլ նույնպես։ Որևէ մեկից օգնություն դեռ չեն խնդրել, բայց կարիքից դրթված կփորձեմ բարերարներ գտնել, վերացնել խնդիրն ու բարելավել դպրոցի պայմանները։ Վիկտորիա Կարապետյան, Լիլիթ Յոլչյան, Մարզպետարանի ԺՄ։ Ստեփանավան քաղաքի համար 6 հանրակրթական դպրոցը վերանորոգված ու վերազինված է ժամանակակից դպրոցի բոլոր պահանջներին համապատասխան։ Նախորդ տարի դպրոցում հյուրընկալել են նաև երկրի նախագահին։ Դպրոցի վերանորոգված լինելու հանգամանքով պայմանավորված այստեղ տարեց տարի ավելանում է աշակերտների թիվը, հետևաբար նաև նոր մասնաշենք կառուցելու անհրաժեշտությունը։ Ստեփանավանի Վահան Թեքեյանի անվան համար 6 հանրակրթական դպրոցը կառուցվել է 1988-ի երկրաշարժից հետո։ Մինչ այդ դպրոցը տեղակայված էր անհարմարավետ տնակներում։ Դպրոցը հիմնանորոգվեց նախորդ տարի Լինսի հիմնադրամի միջոցներով։ Նոր է նաև դպրոցի ամբողջ գույքը կառուցվել է մարզադահլիճ, ճաշարան, ժամանակակից հանդիսասրահ, հատուկ շախմատի դասարան, բաց մարզադահլիճ։ Դպրոցում բոլոր պայմանները ստեղծված են լիարժեք կրթություն ստանալու համար։ Մեր բոլորիս խնդիրն այն է, որ երեխաների ուսման որակը բարձրանա, լավ սովորեն երեխաները, առողջ լինեն։ Դպրոցն ունի նաև ժամանակակից համակարգչային դասարան ու գրադարան, որտեղ եղած գրականությունից հիմնականում օգտվում են տարրական ուղագի աշակերտներն ու ուսուցիչները, ովքեր մեթոդական գրականությունից են օգտվում։ Գրադարանն ունի գեղարվեստական գրականության պակաս։ Հիմա նոր սկսել են արդեն մարզպետարանից մեզ, այո, ունենք մանկական մի քիչ գրականություն ունենք, երևի մի 100 կտոր ունենք, նոր սկսել ենք ստանալ։ Դպրոցին օգնում է նաև Վահան Թեքեյան հիմնադրամը։ Ստեփանավան քաղաքում ներառական հիմունքներով գործում են համար 1 և համար 6 դպրոցները։ Համար 6 դպրոցի ներառական խումբ հաճախում է 53 երեխա։ Ներառված տարբեր խնդիրներով, հնաշաժողական խնդիրներով, լսողական, տեսողական, խոսքի խանգարման, այն երեխաները, ովքեր ունեն անհատական աշխատանքի կարիք, նրանց համար առանձին ժամ է հատկացված դասերից հետո։ Ընդհանուր առմամբ դպրոցն ունի 365 աշակերտ, երեխաների թիվը տարեց տարի ավելանում է, հիմա նույնիսկ ուսումնական նոր մասնաշենքի կարիք կա։ Խտությունը շատ քիչ է, ինչպես նաև դասարանները զուգահեռ չկա, այսօր մենք ունենք տարական դասարաններում զուգ դասարաններ, և շատ լավ կլիներ, եթե մեկ մասնաշենքի ուսումնական ունենայինք ու կարողանայինք մի հերթյա դասեր անել։ Դպրոցի հաջողությունները ևս ակնհայտ են, նախորդ տարի 22 աշակերտներից 16-ն ընդունվել են մայրաքաղաքի բարձրագույն ուսումնական հաստատություններ։ Մերի Կոլոլյան, Արման Տիտանյան, Մարզպետարանի ԺՄ։ Տաշիր քաղաքի արվեստի դպրոցն ունի ինչպես շենքային պայմանների բարելավման ու ճեռուցման, այնպես էլ մասնագետների կարիք։ Դպրոցի ուսուցիչների մեծ մասն այստեղ աշխատում են արդեն 30 տարի, իսկ նրանց փոխարինողներ առայժմ չկան։ Տաշիր քաղաքի արվեստի դպրոցը հիմնադրվել է 1959 թվականին։ Սկզբնական շրջանում դպրոցում գործել էր միայն դաշնամուրային բաժին, հետո բացվեցին նաև այլ բաժիններ, ու այս դպրոց հաճախում էին Տաշիր քաղաքի և հարևան գյուղերի բազմաթիվ երեխաներ։ Ներկայում արվեստի դպրոցում սովորում է 94 երեխա, որից 15 ազգային նվագարանների բաժնում սովորում են անվճար։ Նախարարության պետպատվերի տակ անվճար են սովորում իրենք, և մեր համայնքի կապետարանը, համայնքի որոշմամբ ժողգործիքային բաժնի երեխաներ սովորում են անվճար։ Միայն ենը երևի, որ վճարը մեզ մոտ 3500 դրամ է, մի քիչ բավականին շրջանի համար շատ է, բայց ունենք երեխաներ սովորող։ Աշակերտների թիվը դպրոցում գնալով նվազում է, երեխաների մոտ երաշտական կրթություն ստանալու ձգտում չկա, ասում են դասատուները։ Երեխաներն էլ իրենց բացակայությունները պատճառաբանում են հանրակրթական դպրոցներում ծանրաբեռ նվազությամբ, իսկ երաշտական դպրոցների երեխաների թվի նվազման գլխավոր պատճառը արվեստի դպրոցի դասատու Մարա Օհանյանը համարում է ընտանիքների սոցիալական վիճակը։ Վճարովի ուսուցում է, շատ պատճառներ կան։ Կան երեխաներ, որ նաև ժամանակի առումով չեն հասցնում, հետևաբար թողնում են։ Տարիներ անց դպրոցը կունենա նաև մասնագետների խնդիր, ավարտողներն էլ համայնքներ չեն վերադառնում։ Նախկին 40 ուսուցիչներից հիմա 13-ն են մնացել։ Մեր մասնագետները հիմա բոլորը 20-ից առավել ստաժ ունեն, 20 տարուց առավել։ Տաշիրի արվեստի դպրոցի շենքային պայմանները բավարար չեն, լուծված չէ նաև ջերուցման հարցը։ Սառը ստեղնաշարը, եթե երեխան գոնե 5 րոպե մի դասը կարողանա 2-3 անգամ նվագել, քանի անգամ պիտի մոտենա մատերը, տակացնի, հետո նորից գա մոտենա, որ նվագի։ Սառնա,
Եվ չհաշված դրա հետ միասին փչանում են մեր գործիքները։ Երաժշտական գործիքները ևս հին են նոր գործիքների կարիքը։ Մերի Կոլոլյան, Արման Տիտանյան, Մարզպետարանի ժամ։ Ստեփանավան քաղաքում ապրող մի ընտանիքում արդեն 10 տարի ապրում են վայելելով ընտանեկան ջերմությունն ու երջանկությունը։ 10 տարի առաջ այս ընտանիքը դարձավ խնամատար ընտանիք։ Խնամակալված որդին արդեն մեծացել է և կյանքի հետագա ծրագրեր է մշակում։ Սարգիսը 10 տարեկան էր, երբ առաջին անգամ ոտք դրեց նոր ընտանիք։ Դա նոյեմբերի 1-ին էր, ու հենց այդ օրը Սարգիսի կյանքը փոխվեց։ Յուրաքանչյուր մարդ է զգայն ինչ-որ սկմա իսկական ծնող ունեցող մարդ, որովհետև ծնող չունեի, ունեցա, եսին չեմ կարող բացատրեմ այդ ամեն ինչը։ Առաջին հայացքի ծնողներին սիրեց ու ընդունեց հարազատի նման։ Վանաձորի մանկատանը Սարգիսն այդպես էլ չհարմարվեց, այնտեղ գնալուց անընդհատ ուզում էր դուրս գալ հաստատությունից, հիմա անցյալը չի էլ ուզում հիշել։ Ես ունեմ մի հատ կյանք, որ էսա անցյալը չեմ հիշում ես, որովհետև ես ոչ ընկեր եմ ունեցի առաջ, ոչ ինչ-որ օգնություն, ոչ մի բան էլի, ոչ հիմա չունեմ։ Սարգիսը երկկողմանի ծնողազուրկ է, երկու ծնողներն էլ մահացել են, երբ ինքը դեռ փոքր էր։ Մի քանի տարի ապրել է մոր ընկերուհու մոտ, հետո տեղափոխվել Մանկատուն և երկու տարի ապրել այնտեղ։ Սարգիսը մեկ ամիս եղել է նաև Ամերիկայի Միացյալ Նահանգներում ապրել հայկական ընտանիքում, հետո վերադարձել և ուրախ է, որ վերադարձել է նոր ընտանիք գտել։ Հիմա Սարգիսն աշխատում է սովորում 12-րդ դասարանում, ավարտելուց հետո մեկնելու է ծառայության, արդեն կողմնորոշվել է նաև մասնագիտության ընտրության հարցում։ Որոշել եմ ռազմական ու ամբողջ կյանքս կնավիրեմ երևի բանակին։ Ինչ-որ մեկը կա, որին ուզում ես նմանվել։ Հա, իմ պապայի։ Մեկ մասնագիտություն Սարգիսն արդեն ունի լավ վարորդ է ու հրաշալի գլուխ է հանում մեքենաներից։ Գալստյան ամուսինները երեխաներ չեն կարող ունենալ։ 10 տարի առաջ պատահաբար հեռուստատեսությամբ լսեցին խնամատար ընտանիքների մասին և դիմեցին Վանաձորի քաղաքապետարան։ Մասնակցեցին ուսուցողական սեմինարների, հետո դարձան խնամակալ ծնողներ։ Սեմինարը ճիշտ է, շատ բան տվեց, բայց տունը իհարկե մնամատուն։ Դու արդեն քո տան պայմաններով պետք է քո երեխան դաստիարակես։ Ես գտնում եմ, որ մենք լիովին դաստիարակել ենք, ինքն էլ շատ-շատ համակրելի, հասկացող, անգամ ես կարող իր դեմքին նայեմ, ինքը լրիվ հասկանա, ես ինչ եմ ուզում իրան ասել։ Պետական աջակցություն ընտանիքը ստացել է մինչև Սարգիսի 18 տարին լրանալը։ Շատ լավ անձնավորություններ ես ճանաչել եմ, ասենք հնարավորություն չունեն իրանք աշխատանքի, բայց եթե պետությունը աջակցի, իրանք շատ լավ երեխաներ կդաստիարակեն և հոգ կտանեն։ Շատ-շատ գիտեմ այդ դեպի ընտանիքներ։ Գալստյանների ընտանիքում միայն լրագրողների այցելության դեպքում են հիշում, որ Սարգիսն իրենց հարազատ երեխան չէ։ Մերի Գոլոլյան, Արման Տիտանյան, Մարզպետարանի ժամ։ Վաղ միջնադարից սկսած մեր ժողովուրդը Վարդան Մամիկոնյանին ու նրա զինակիցներին նվիրված եկեղեցիներու սրբատեղիներ է կառուցել մայր հայրենիքում և հայկական գաղթօջախներում։ 7-ից 9-րդ դարերում Լոռիում կառուցված Սուրբ Վարդան եկեղեցին անցյալ տարի վերանորոգվեց, վերաուծվեց ու բացվեց։ Բարերարները Մարտուն և Արեն Աղաբաբյաններն էին։ Վաղ միջնադարից սկսած մեր ժողովուրդը Վարդան Մամիկոնյանին և նրա զինակիցներին նվիրված եկեղեցիներ ու սրբատեղիներ է կառուցել մայր հայրենիքում ու հայկական գաղթօջախներում։ Այսօր մեր ազգի առջև կանգնած մարտահրավերների մեջ խաղաղ ժամանակներում Վարդանաց ոգին նույնպես կարող է մեզ ոգեկոչել և մեզ առաջնորդել։ Առաջնորդել քաղաքացիական, հասարակական, մարդասիրական մի շարք այլ բնագավառների մեջ, որովհետև Վարդանաց ոգին ոչ միայն մարտիրոսության ոգի է, Վարդանաց ոգին նաև ազնվության, ազգային միության, եղբայրասիրության և մարդասիրության ոգի է։ 7-ից 9-րդ դարերում Լոռիում կառուցված Սուրբ Վարդան եկեղեցին անցյալ տարի վերանորոգվեց, վերաուծվեց ու բացվեց։ Բարերարները Մարտուն ու Արեն Աղաբաբյաններն էին։ Եվ մեր վերջին տեսանյութն առանց մեկնաբանության։ Եթերում Լոռու մարզպետանի տեղեկատվության հասարակայնության հետ կապերի բաժնի մարզպետանի ժամ հաղորդումներ։ Դիտեցեք այն, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս և մաղթում ամենայն բարիք։ Thank you.
Thank you.